Նոր ծրագրեր լորեցների կյանքը բարեկեցիկ դարձնելու համար։ Հենց այս ծրագրերի միջոցով մարզի տարբեր բժշկական կենտրոններ զինվել են նոր սարքավորումներով։ Վերանորոգվել է Ալավերդի քաղաքի հիվանդանոցը, իսկ այժմ 4 տասնամյակից առաջին անգամ վերանորոգվում է Սարահարթ թաղամասի բուժկետը։ Մարզի առողջապահական բարեփոխումների մասին պատմում է Հրաչյա Պապինյանը։ Ուսումնասիրությունների եւ մոնիտորինգի, ինչպես նաեւ մարզային իշխանության հետ համագործակցության արդյունքում առողջապահության ոլորտում ընտրվել են ծրագրեր, որոնք չափազանց կարևոր են լորեցների կյանքի որակի բարելավման առումով։ Ծրագրերից մեկով Դսեղի առողջության կենտրոնն ապահովել է նորագույն սարքավորումներով։ Համացանցի միջոցով կապ է ստեղծվել շուրջ 7 բարձրլեռնային գյուղերի բժշկամանկաբարձական կետերի հետ։ Online մենք իրականացնում ենք բժշկական հետազոտություններ, այսինքն բժիշկը լինելով Դսեղի առողջության կենտրոնում Աթանի կամ Լորուտի կամ Շամուտի բուժակ մանկաբարձական կետում բուժքույրը հիվանդներ ընդունելով օնլայն կարգով կատարվում է խորհրդատվություն։ Ալավերդի քաղաքում ավարտին է հասցվել հիվանդանոցի տուբերկուլյոզային կաբինետի հիմնանորոգման և կահավորման աշխատանքները։ Ընթացքի մեջ է Սարահարթ թաղամասի բուժկետի հիմնանորոգման աշխատանքը, որը չի նորոգվել շուրջ 40 տարի։ Այս և իրականացված պետական այլ ծրագրերի արդյունքում Ալավերդու հիվանդանոցն այժմ մատուցում է նաև բժշկական նեղ պրոֆիլային ծառայություններ, ինչի համար հաճույքով այստեղ են գալիս և վիրահատություններ են կատարում մայրաքաղաքային բարձրակարգ մասնագետներ։ Ավելացել են ծառայությունները, ավելացել է աշխատողների թիվը։ Ալավերդու բժշկական կենտրոնի աշխատակիցների քանակը ավելացել է մոտավորապես 45-50 հոգով։ Նոր աշխատատեղ է ստեղծվել։ Սկսած պանջվող նոր ծառայություններ են բացվել։ Շենավանի բժշկամանկաբարձական կետն արդեն 26 տարի գործում է տնակում, որը քայքայվել եւ այլևս սպիտանի չէ օգտագործման համար։ Շենավանի գյուղապետարանն այս շենքին 25 տարով անվարձահատուց տրամադրեցած սենյակները։ Կենտրոնի նոր շենքի վերակառուցման աշխատանքը ֆինանսավորում է Դիակոնիա կազմակերպությունը, որը տաշիրում է ֆինանսավորել երկար տարիներան մխիթար վիճակում գտնվող մանկական պոլիկլինիկայի դուրս պատուհանների փոփոխման և ջեռուցման համակարգի տեղադրման ծրագիրը։ Դիակոնիան մարզի այլ բուժ հաստատություններում ևս աշխատանքներ է իրականացնում, նաև դեղորայքի ու բուժ սարքավորումների տրամադրում։ Հրաչյա Պապինյան, Լիլիթ Յոլչյան, Առաջին ալիք։